Նիկոլացավով տառապողներ, ձեր արածից գոհ եք։ Խնդրեմ, նայեք, Նիկոլ դավաճան եք գրել։ Էս ինչ վիճակ ա մեր դալանը։ Հələ նայեք ինչ է կարել, վանդալիզմ ա սա, ոնց կարելի ա։ Երեխեք են, չէ՞, արել, տենց երեխեք եք դաստիարակում, ժողովուրդ։ Ես տեղ մի հատ շատ լավ նկար ունեմ, որ ուզում եմ նռան մասին խոսամ, պատմեմ, բայց քանի որ այս սենց վիճակ ա, չեմ կարողանում կանգնեմ, որ դեմն նորմալ նկարվեմ։ Դաժե ձեզ խնդրել եմ, ասում եմ, ով կարա ֆոտոշոպ անի, որ այս սենց բաները գոնե ֆոտոշոպով փակեք, որ ես կարողանամ սենց մեր պատմությունը այս նկարների վրա ցույց տամ։ Այ հիմա ձեզ ցույց տամ նկարները։ Այ սենց նայեք, պլոկած ա։ Ինչքան խնդրեցի, ասեցի, ով կանի ինձ ֆոտոշոպ, ես էս ֆոնի վրա անեմ, ոչ մեկ ձեն չհանեց։ Ստիպված այ սենց ցույց եմ տալիս։ Այ սենց ունեմ նկար, թեման ունեմ, նկարը ունեմ, բայց այ սենց վիդով չէի ուզում դնեի, այ սենց պոկրտած չէի ուզում։ Էս էլ հələ մի հատ նայեք ինչ են գրել։ Սենց երեխեք են դաստիարակում, ժողովուրդ։ Էս ինչ ա գրած, դաժե չեմ էլ ուզում կարդամ անգլերեն ինչ ա գրած։ Յանեմ ինչ, գրած ա, որ էդ տիպի մարդիկ սիրում են Նիկոլին, էլի, սրտիկ ա դրած ու կողքը գրած ա Նիկոլ, տակն էլ դավաճան, տիպը Նիկոլին սիրում են էդ մարդիկ, էդ օրիենտացիայի մարդիկ։ Ասում եմ, ժողովուրդ, Նիկոլացավով տառապելով, Նիկոլացավով տառապելով դուք այս սենց վանդալիզմ եք անում։ Մալացի, ապրեք։